Բոլորին բարի լույս, աղջիկներ ջան, նոր գալիս եմ տուն, դուրս է եկել, ահագին առևտուր ունեի անելու։ Մի րոպե։ Հեսա իրար հետ կբացենք, դու կտեսնես։ Հասա տուն, սուրճ մի հատ են սպասված դրեցի, Արտյոմն ուզում ա տոպրակները բացի, գիտի այնտեղ իրան բան եմ, այս անգամ բան չեմ բերել իրեն, թարմ պատրաստված սուրճ ունեմ, քուրիկը գնաց քեզ պաղպաղակ բերի, պաղպաղակ, բաժակ այդի, հա։ Հասել եմ տուն ու քանի որ տոպրակներով էի, չկարողացա գնամ խանութ, իրեն քաղցր վերցնեմ, այնտեղից չստացվեց, որ վերցնեմ, հիմա ինքը տոպրակներն ա քանդում։ Մի րոպե։ Այսպիսի փաթեթներ ունեմ, պիտի բացեմ։ Արտյոմը արդեն սկսեց քանդել, բայց ես ուզում եմ սուրճովս քայլելով գնամ մի հատ մեր այգի, այնտեղ արդեն լավ խոտ կա, մի խոսքով տրամադրությունը սենց բարձրանում, այսօր արևել ունենք իմիջիայլոց։ Համ էլ լույսի տակ մազերիս գույնը ձեզ ցույց կտամ, երեխեք ջան, շատ սիրուն ա ստացվել իրականում։ Չէ, բոթասները դուրս չեկավ, նենց տակը չոր էր, մի հատ նայեք ինչ սիրուն ծաղկել ա ամեն ինչ։ Այստեղ ինչ ունենք, պաղպաղակ էլ գտանք։ Այստեղ եմ գալիս, մի հատ նայեք ինչ սիրունություն ա։ Էլ ինչ ա պետք երջանիկ լինելու համար։ Ոյ, միտեղ գտնենք, հով նստեմ ու վայելեմ այս սիրունությունը։ Արտյոմ, ինչ ունես, պաղպաղակ ունես? Հա? Մազերիս գույնը նայեք, աղջիկներ, ցույց տամ, ինքը այսենց սիրուն կարմիր ա։ Ում հետաքրքիր ա, հարցրեք, կգրեմ համարները։ Բաժակս։ Ասեք, որ շատ սիրուն ա իմ բաժակը։ Ուր ա, տղես։ Ամեն տրակտոր անցնելուց Արտյոմի ուրախությանը պիտի դուք ականատես լինեք։ Ինքը ինչքան շատ ա սիրում այդ տրակտորները։ Հիմա աշխատանքի ժամանակն ա, բոլորը հողամասներն են իրենց ցանում։ Ինքը բավականին երկար ժամանակ կվայելի հələ տրակտորների ներկայությունը։ Դա ասեք տեսնեմ էլ ինչ ա պետք երջանիկ լինելու համար։ Արև, պաղպաղակ ու այսպեսի բնություն սիրուն։ Էն էլ իմ ճուտիկները։ Մյուս երկուսն էլ դպրոցում են։ Պաղպաղակս վայելեմ, սուրճս նույնպես ու գնանք միասին տոպրակները բացենք։ Վերջ, աղջիկներ ջան, կամաց-կամաց փաթեթները բացեմ, ձեզ ցույց տամ ինչ եմ վերցրել։ Այստեղ առանձին խանութից եմ վերցրել, կապույտ երանգ էր պետք, որովհետև պիտի արջուկ գործեմ կապույտ շորով։ Երկու պատվեր ունեմ միանգամից։ Այստեղ հետաքրքիր կարծում եմ այնքան է բան չկա։ Այսպիսի տուփեր, ինչպես միշտ, իմ մշտական տուփերն են։ Երկու այսպիսի տուփ եմ վերցրել ու այս կապույտ թելը ինքը, երեխեք ջան, ակրիլ ա։ Այդպես, սա մի խանութից եմ վերցրել։ Այստեղ Wildberries-ից պատվերն ա, հետո ցույց կտամ, երևի ամենավերջում, հա, մնա, որ ցույց տամ ձեզ։ Մի րոպե, տոպրակներս հավաքեմ ու անցնենք առաջ։ Այսպիսի սուրճի բաժակներ եմ վերցրել, տեսեք ինչ հետաքրքիր ա, փայտի տակդիրներով։ Այսպիսինը չունեի, ուզում էի։ Այստեղ մանր-մունր արդեն տնտեսական բալզամ, սպունգ, էլ ինչ սուրճի բաժակներ առանց սրճեփի, արդեն ժամանակն էր փոխելու, սրճեփ էլ եմ վերցրել։ Այստեղ ինչ եմ էլ վերցրել։ Սեղանի շոր, լավ որակի։ Մի ձեռքով նկարելը շատ անհարմար է։ Փորձեմ բացել։ Սեղանի սփռոց ա, աղջիկներ, նայեք ինչքան լավն ա, տեսա հավանեցի։ Ինքը բարակ ա, շատ հաստ չի, այսպիսի թափանցիկ ա, բայց շատ լավն ա։ Վերջում ցույց կտամ։ Սեղանի վրա, այստեղ և Այսպիսի պերեխադնիկ, բլենդերս չի աշխատում առանց սրան, Արտյոմը փչացրել էր։ Ու դե իհարկե թել, մի բլոկ թել, աղջիկներ ջան։ Էս երանգին երկար ժամանակ սպասել եմ, վերջապես ինձ զանգեցին, ասեցին, որ ուրեմն հասել ա, այս երանգն ա, երեխեք։ Բեժևի, ինքը կիսադեղնավուն ա, աշխատանք ունեի, որը պիտի ավարտեի ու կիսատ էր մնացել, տեսեք, ուրեմն ինձ 0.5-ն էր պետք, տեսեք, 0.7-ն ա սա, 0.7-ն ա, բայց քանի որ էս Yarn-Art-ը բեժևի տարբերակներ շատ-շատ ունի, կարելի ասել մեկը մյուսին նման ա, կարելի ա փոխարինել, և սպիտակս էր վերջացել, արջուկների դունչիկներն եմ անում, այստեղ քորոցներս եմ կորցրել, սա նորը վերցրեցի, որ այսպես ամրացնում եմ, որ իմանամ, որը որտեղ եմ գործում։ Մամ, Ջան։ Մայորը թափեց։ Ոչինչ, այսօր քեզ մառոժնի, արդեն հերիք ա։ Էս իմ ապրանքներն են, շաբաթ օրը պիտի, երեխեք ջան, պատվերս առաքեմ, այնպես որ երեկ էլ եմ աշխատել, այսօր էլ եմ երկար ժամանակ աշխատելու, առավոտյան ահագին բան արեցի, երկու արջուկ են միանգամից, եղբայրների համար եմ վերցնում անվանական, ընթացքով ձեր հետ անպայման կկիսվեմ։ Չէի կարող ձեզ ցույց չտալ, մի հատ նայեք իմ տղաների նվիրած ծաղիկները։ Այսպես թողնելու եմ մնա, մինչև որ փչանա։ Առաջին արջուկից արդեն հասել եմ, գլուխն եմ վերջացնում, երկրորդ արջուկի ոտքեր, ձեռքեր ունեմ, մնում ա մարմին, գլուխ, այնպես որ հիմա պիտի արագացնեմ,